Բարև սիրելի սովորող։ Ինչպե՞ս ես։ Մենք շարունակում ենք ուսումնասիրել գոյականական անդամի լրացումները, եւ այսօրվա մեր դասի թեման հատկացուցիչն է։ Հատկացուցիչը գոյականական անդամի լրացում է, որը ցույց է տալիս. Ուշադիր։ Սերում, ծագում, վերաբերություն եւ պատկանելություն։ Եկեք այս երեքը դիտարկենք օրինակների վրա։ Ահա ձեր էկրանին դուք տեսնում եք Սարյանի նկարը, Մարտիրոս Սարյանի նկարը, Սարյանի նկարած նկարը, Սարյանի ծաղիկները եւ վրցինները, Սարյանի վրցինները, որոնցով նկարել է այս նկարները։ Առաջին դեպքում մենք ունենք վերաբերություն։ Վերաբերում է նկարը Սարյանին, ինչպես նաեւ ծագում Սարյանն է նկարել։ Սիրելի սովորող, ամեն անգամ սելֆի ինքնանկար անելիս կարող ես հիշել, որ աստղիկի նկարը արտահայտությունը ցույց է տալիս եւ վերաբերություն, եւ ծագում աստղիկի արած նկարը աստղիկի մասին նկարը։ Այս դեպքում մենք ունենք ծագում ցույց տվող բառ, ով է նկարել նկարը։ Սարյանի նկարը։ Իսկ այս դեպքում պատկանելություն, վրցինները պատկանում են Սարյանին։ Հիշենք, որ հատկացուցիչը ցույց է տալիս ծագում սերում, վերաբերություն եւ պատկանելություն, որը դիտարկեցինք օրինակներով։ Իսկ հիմա ուշադիր լինենք եւ հիշենք, որ հատկացուցիչը միշտ դրվում է միայն եւ միայն սեռական հոլովով ու պատասխանում է ում ինչի հարցերին։ Իսկ հիմա արի տեսնենք, թե ինչ խոսքի մասերով կարող է արտահայտվել հատկացուցիչը։ Եվ ահա ձեր էկրանի տեսնում եք։ Հատկացուցիչը կարող է արտահայտվել գոյականով, դերանունով, թվականով, ածականով, դերբայով։ Դիտարկենք օրինակները։ Գոյականով. Ընտանիքի ավակը, ընկերոջ արարքը։ Սիրելի սովորող, հարց տանք. Ում ինչի, ում արարքը, ընկերոջ արարքը, ինչի ավակը, ընտանիքի ավակը։ Այս օրինակներում ընտանիքի, ընկերոջ բառերը հատկացուցիչներ են, արտահայտված գոյականով։ Դերանունով արտահայտված հատկացուցիչները՝ նրա տունը, ում տունը, նրա տունը, նրա դերանունով արտահայտված հատկացուցիչ է։ Յուրաքանչյուրի պարտքը, յուրաքանչյուրին հատկացուցիչ է։ Թվականով 5-ի խորուրդը, 5-ի։ Ածականով գեղեցիկի ընկալումը, ինչի ընկալումը, գեղեցիկի։ Եվ դերբայով խոսողի ձայնը, ինչ անողի ձայնը, խոսողի։ Ահա սիրելի սովորող, տեսանք ինչ խոսքի մասերով կարող է արտահայտվել հատկացուցիչը։ Հիշենք, որ հատկացուցիչ ունեցող անդամը, ավակը, կոչվում է հատկացյալ։ Հատկացյալի նկատմամբ հատկացուցիչը երկու շարադասություն ունի՝ նախադաս, հետադաս։ Ահա տեսեք, Արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վառման ու Նահիրյան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում։ Հատկացուցիչները գունավորված են կարմիրով։ Եկեք գտնենք հատկացյալը՝ ծաղիկների, վարդերի բույրը։ Տեսանք, որ հատկացուցիչները հատկացյալի նկատմամբ նախադաս են, նույնը աղջիկների պարը, ում պարը, աղջիկների պարը, պարը հատկացյալն է, եւ հատկացուցիչը հատկացյալի նկատմամբ նախադաս է, նախորդում է։ Իսկ մյուս օրինակում հատկացուցիչը հաջորդում է հատկացյալին։ Երեկոներ իմ կապույտ, երազներ իմ փութանցիկ։ Կարող ենք շրջել իմ երեկոներ կապույտ, իմ երազներ։ Սիրելի սովորող, բնական խոսքին հատկացուցիչի հետադաս շարադասությունը հատուկ չէ։ Հետադաս շարադասությունը ավելի հատուկ է գեղարվեստական խոսքին, բանաստեղծական խոսքին։ Սիրելի սովորող, դերանուններով արտահայտված հատկացուցիչները հաճախ կարող ենք փոխարինել հոդերով։ Իմ գիրքը, գիրքս, քո թուղթը, թուղթդ։ Իմ, քո դերանուններին գալիս են փոխարինելու «ս» և «դ» հոդերը։ Հոգնակի թվում ունենում ենք մեր գրքերը, գրքներս։ «Ս» հոդից բացի ավելանում է նաև «ն» մասնիկը։ Ձեր գրքերը, գրքներդ։ Այս դեպքում, սիրելի սովորող, պետք է ուշադիր լինենք, որ միասին չկիրառենք դերանունը և հոդը։ Ճիշտ տարբերակներն են «իմ գիրքը» կամ «գիրքս», «քո գիրքը» կամ «գիրքդ»։ Սխալ է, ոչ հանձնարարելի է կիրառել «իմ գիրքս», «իմ մայրիկս», «քո գիրքդ» ձևերը։
Սիրելի սովորող, լինում է, որ խոսքում հատկացուցչի եւ հատկացյալի միջև բարակապակցություններ են լինում։ Նայենք, օրինակ, ծառի ճյուղերը։ Ունենք հատկացուցիչ, հատկացյալ։ Ինչի ճյուղերը, ծառի ճյուղերը։ Ծառի բառը հատկացուցիչ է։ Հաջորդ օրինակում մենք տեսնում ենք հետեւյալը. ծառի քամուց սորորվող ճյուղերը։ Եվ այս դեպքում կարող է իմաստային շփոթ առաջանալ։ Կարող է թվալ, որ քամի պատկանում է ծառին։ Նմանատիպ իմաստային շփոթից խուսափելու համար հերացված հատկացուցչի դեպքում ունենում ենք բութ, ծառի քամուց օրորվող ճյուղերը։ Ուրեմն, հատկացուցիչը կարող է տրողվել բութով, եթե հատկացուցչի եւ հատկացյալի արանքում ունենք գոյականներ, գոյականաբար արտահայտված բառեր։ Այս դեպքում օրինակ քամուց։ Եվ հաճախ է լինում, օրինակ կարող են ասել տղամարդու կաշվից կոշիկ։ Եթե մենք ճիշտ չտրոհենք, կստացվի, որ կոշիկները տղամարդու կաշվից էին եւ ոչ թե տղամարդու կոշիկ։ Սիրելի սովորող, եկեք համեմատենք հետեւյալ արտահայտությունները. գրպանի ժամացույց, սուրճի սպասք, աշնան արև եւ Կարինեի մատանին, աստղի շողը, հայկի սերունդները։ Ինչ եք նկատում։ Եթե երկրորդ շարքում մենք հանգիստ ասում ենք Կարինեի ու մատանին, ինչի շողը, ում սերունդները, եւ հստակ տեսնում ենք, որ այստեղ հատկացուցիչ է, ապա այս դեպքում գրպանի ժամացույց արտահայտությունը կարող է ստանալ ինչի հարցը։ Այս դեպքում մենք կհարցնենք, ո՞ր ժամացույցը, ո՞ր սպասքը, ինչպիսի արև։ Որոշիչը նույնպես կարող է արտահայտվել սեռական հոլովով դրված գոյականներով, եւ մենք պետք է կարողանանք հարցերի միջոցով տարբերակել հատկացուցիչը եւ սեռական հոլովով դրված որոշիչը։ Ինչ արեցինք այս դասի ընթացքում, եկեք ամփոփենք միասին։ Նախ սահմանեցինք հատկացուցիչը, ապա թվարկեցինք ինչ խոսքի մասերով կարող է արտահայտվել հատկացուցիչը։ Տեսանք հատկացուցիչի շարադասությունը, սովորեցինք կետադրությունը, փորձեցինք տարբերակել որոշիչները հատկացուցիչներից։ Այս դասի համար այսքանն էի նախատեսել, սիրելի սովորող։